Լիբանանի խորհրդարանի նախագահ Նաբիհ Բըրրի ընկերակցության Փայգեգան երեսփոխանական բլոկի անդամ երեսփոխան Արթուր Նազարյանի, Հավատարմություն թիմադրության բլոկի նախագահ երեսփոխան Մուհամմադ Ռադի եւ այլ խորհրդարանականներու եւ պաշտոնադարներու ժամանեց Երևան, ուր առաջին հերթին դեսացություն ունեցավ ասկային ժողովի նախագահ Հովիգ Աբրահամյանի հետ։ Թրմփական տիպումին քննարկվեցավ Հայաստան-Լիբանան կորձակցության հերանգարները դարբեր մարզերու եւ հատկապես խորհրդարանական մագարտակի վրա։ Աբրահամյան շեշտեց, որ երկու պետություններում միջև հարաբերությունները կգտնվին բարձրակույն մագարտակի վրա։ Իր գարկին Նաբիհ Բըրրի հայտարարեց, որ Լիբանանի եւ Հայաստանի միջև pedagogan սերտ հարաբերություններուն առավել ամրապնդման մեջ մեծ ծերագադարությունը Լիբանան հայ համայնքի զավակներուն է, որոնք մասնագից են քաղաքական, դնդեսական թե այլ մարզերու աշխատանքներուն։ Աբրահամյան եւ Բըրրի աբաձաղիկներ թրին 27 հոկտեմբերի ոչիրին զոհերուն հուշագոթողին։ Բըրրի նաեւ այցելեցի ձերնագապերտ, ուր ծաղկե բսակ զդեղեց հայ Հայկական ցեղասպանության զոհերուն հիշադակին։ Ան նաև շրջեցավ թանգարանին սրահները եւ Մադյանի մեջ արձնագրեց, որ մեծ ցավ գսկա զոհերուն համար, որոնք արմատ նետած են այս հողի մեջ։ Բռիաբա Եղվենի դունգ մցանեց հուշերու բուրագին մեջ։